երկամուտների կոմիտեին եւ վերահսկիչ կազմակերպությանը, որ այս տվյալները մեզ տրամադրել են։ Սակայն պետք է ասեմ, որ մենք խնդրին պետք է միակողմանալ, մենք պարտավոր ենք այս ամենը խորվելուց են։ Եթե մենք ասում ենք 75% ստացիոնար ծառայության դա պետ պատվերն է կազմում եւ ընդամենը 25%-ն է վճարովին կազմում, մենք պետք է սրա մեջից որոշակի բաներ անենք։ Այսինքն ստացիոնար ծառայության մեջ է գտնվում նաեւ մանկական ծառայությունը, որը 100% մենք գիտենք, որ պետ պատվերի մեջ է մտնում։ Մենք ունենք հուշիմարտներ, որոնք պետ պատվերից հրաժարվել են եւ 100% ուրեմն վճարովին են իրականացնում։ Ունենք այդպես հիմնարկներ։ Մենք ունենք շատ Երևանում հուշ հիմնարկներ, որոնք 80-85% վճարովի են անում եւ ընդամենը 10-15%, 20% են պետ պատվերից օգտվում։ Բայց միանշանակ այստեղ մենք ուրեմն բավականին աշխատանք ունենք եւ մենք արդեն հուշ հիմնարկների հետ աշխատում ենք, հատկապես մասնավոր ուրեմն սեկտորի հետ, մասնավոր շրջանում աշխատում, մասնավոր հուշ հիմնարկների հետ, որպեսզի մենք կարողանանք ավելի շատ ուրեմն ստվերից գումարներ բերել դեպի օրինական դաշտ։ Սա մեր առաջնային խնդիրների մեջ է մտնում։ Պետք է ասեմ, որ մենք շատ ունենք աշխատելու տեղ ստոմատոլոգիական ծառայության հետ։ Այստեղի մուծումները վճարումների իսկապես ինձ չի բավարարում։ Մենք ունենք հուշ հիմնարկներ, որոնց պետությունը տրամադրում է 20 միլիոն դրամ տարեկան պետ պատվեր, եւ ինքը ընդամենը 5 միլիոն դրամ վճարովի ծառայություն է իրականացնում։ Մենք պետք է այստեղ այնպես պայմանավորվենք, այնպես պայմանագիր ստորագրենք, որ մեր փոխհարաբերությունները լինի ուրեմն հավասար դաշտում։ Պետք է ասեմ, որ մեր հետազոտությունները բացի այս ամբողջից ցույց է տալիս, որ մենք ունենք իսկապես կառավարման խնդիրներ։ Մեր կառավարիչները շատ հետ են մնում ժամանակակից պահանջներին, ուրեմն պայմաններին համապատասխանելու։ Եվ այստեղ մենք պետք է և կրթական, և միգուցե նաև կադրային որոշակի